Սիմոնյան, քվորումի բացակայությունը, երբ Փաշինյանը եկել էր բյուջեի քննարկման, ինչով եք պայմանավորում։ Բանը, դուք պետք է հասկանաք, որ այսօր, այս վերջի 5 տարիների ընթացքում Ազգային ժողովի իշխող խմբակցությունը մենակ ապահովում է Ազգային ժողովի ամբողջ աշխատանքը։ Ընդդիմադիր ներկայացուցիչները գրեթե նիստերին չեն գալիս կամ գալիս են մի քանի միջոցառումներին, միջազգային հարթակներում, եւ մենք մի ձեռքով միջազգային հարթակում արդեն ուղարկում, մյուս ձեռքով քվորում ենք ապահովում, եւ ընդամենը 10 րոպե ուշացում ա եղել որոշ պատգամավորներ։ Մենք նաեւ շատ երկու պատգամավորներ ենք առնվազն, որոնք նոր բալիկ ունեն, փոքր բալիկ չէ, 3, 4 պատգամավոր ունենք, որոնք նորածին բալիկներ ունեն, եւ բնական է միանձնյա, այսպես ասած, աշխատանքը փորձում ենք ապահովել եւ կարան տենց բաներ լինեն։ Բայց երևում էր, որ Փաշինյանը ինչ-որ դժգոհում էր, ինչ էր ասում։ Այո, ճանանում էր, որ մենք այս պահին չենք կարողացել ապահովել։ Հովիկ Աղազարյանը կարծես թե եւ Հակոբ Ասլանյանը դահլիճում են եւ չգրանցվեց։ Դե ասացի, դա իրանց քաղաքական աստղային ժամն էր, որ իրանք ինչ-որ ձևով կարևորվեցին եւ իրենց երկու ձայնը չգրանցվեցին, որպեսզի քվորում չլինեն, իրանց հետագա քաղաքական հաղթանակներ են մաղթում։ Այսինքն, այսպես ներթիմային խնդիր չկա, որ օրինակ չկան, գուցե միտումնավոր ուշանան, Չէ, Կարինե ջան, ասում եմ, 4 մայր ունենք, որոնք երեխա ունեն նորածին։ Տիկին Դավոյանը հիմա չի, ստեղ չի, Սոնա Ղազարյանը պուճուր բալիկ ունի, Մարիամ Պողոսյանը պուճուր բալիկ ունի, Տիկին Տիգրանյանը բալիկ ունի, եւ ասում եմ, մենք այն բանով է, տենց աստվածաշնչային բան կա, 5 հոգով մի ամբողջ ազգային ժողով ենք սպասարկում, միևնույն ժամանակ ունենք մարդիկ, որոնք որ գործուղման են, պարոն Ռուբինյանը գործուղման է, էլի մարդիկ կան, 2-3 հոգի գործուղման են, եւ բնական է, մի հոգի, եթե հանկարծ մարդս ուշանում է խցանման պատճառով, երեխայի պատճառով, կարող է սենց բան լինի, եւ 10 Փաշինյանը լքել է խորհրդարանը, ճիշտ հասկացա, էլ չի վերադառնա Վերադառնալու է, չէ, շուտ չի վերադառնալու, իհարկե վերադառնալու է, գործ կար, հանդիպում կար, պարոն վարչապետը ասաց, որ քիչ անց կվերադառնա։ Երեկ էլ նույն պատմությունը կրկնվեց, Անդրանիկ Քոչարյանը դահլիճում չէր, հայտարարվեց, որ իր ելույթն է, չնկատեմ, Փաշինյանը նորից բարկացավ, նորից հեռացավ։ Տեսեք, Ազգային ժողովի աշխատանքների մեջ տեխնիկական բազմաթիվ պրոբլեմներ են լինում։ Պատգամավորները հաճախ տեղերով փոխվում են։ Հաճախ տեղերով փոխվելու ժամանակ պատգամավոր տեսնում է, որ ենթադրենք ինքը 11-րդն է, մի հոգի էլ իր ելույթը հանում է, մեկ էլ հայտնվում է ինքը 9-րդ տեղում եւ պահի տակ կարող է դուրս գալ, բայց այն ինչ որ միտումը, որ դուք ասում եք, ինչ որ դեմարշ կամ ինչ որ, իհարկե տենց բան չկա, չի կարա լինել, ինչի հիման վրա կամ խի պիտի տենց լինի, չկա։ Եվ պարոն Սիմոնյան, այսօրվա իմ ոդքասթի հաղորդավարների ձերբակալության հետ կապված եւ ըստ լուրերի ձեր մամուլի խոսնակները հաստատել, որ դուք եք ըստ էության այդ հաղորդումը տվել։ Ես չեմ կարծում, որ մենակ իմ հաղորդման հիման վրա է, վստահ եմ, որ այնտեղ ուրիշ առիթներ եւ պատճառներ կլինեն, բայց այո, ես հաղորդում եմ ներկայացրել եւ լրիվ տրամաբանական եմ համարում, այսինքն եթե սպառնալիք է հնչում, ես ինչ պետք է անեմ, կամ այն խուլիգանությունը, որ իրենք իրենց թույլ են տալիս եթերով, կամ մարդկանց անձնական կյանք, ընտանիք, անկողին մտնելու պարագայում, բոլոր այն մարդիկ, ովքեր փորձում են պաշտպանել, արդարացնել այդ մարդկանց, ես առաջարկում եմ պատկերացնել մի իրավիճակ, երբ որ ես իմ հեռախոսը կվերցնեմ եւ կմտնեմ եւ կխոսեմ օրինակ իրանց սեռական կյանքից, իրանց ընտանիքի, իրանց անդամներին, ամեն օր սեռական հայհոյանքներ կհնչեցնեմ իրենց հասցեներին եւ կսպառնամ, որ ես իրենց հետ հաշվեհարդար եմ տեսնելու եւ առաջարկում եմ իրենք դրանից հետո դրական էմոցիաներով եւ չդիմեն ոստիկանություն եւ ինչ որ ձևերով փորձեն այդ հարցը լուծել։ Հարգելիներ։ Այս դեպքում ես ինչպես հասկացա, դուք եք ինչ որ, եթե սխալվում եմ, ուղղակի ես տենց ուշադիր չեմ հետևել, դուք եք իրենց ինչ որ որակում տվել, որից հետո սկսվել է այդ փոխադարձ։ Չէ, սխալ գիտեք։ Շատ սխալ գիտեք։ Ինչպես է եղել ուղղակի, ինչպես է Ես իրենց հաղորդումը չեմ նայում։ Իմ մասով սղագրությունը գալիս է, այն մասը, որը որ հայց ներկայացնելու համար է, ուղարկում են քաղաքացիական դատարան, այն մասը, որը որ քրեական տարր է պարունակում, ուղարկում է այնտեղ։ Ինչ վերաբերում է իմ որակումներին, ազատ են, թող դիմեն դատարան, ես երբևիցե որևիցե մեկի հասցեին սեռական բնույթի հայհոյանքներ չեմ հնչեցնում, ես որևիցե մեկի անկողին չեմ մտնում, Կարինե ջան, ոչ նախկին նախագահների անկողին, ոչ իրենց ընտանիքի անդամների, ոչ իրենց մահացած, ներողություն, ոչ իրենց մահացածների գերեզմանների մասին չեմ խոսում։ Ես զարմանում եմ, որ իրավապահները շուտ չէին այս խուլիգանական բանին արձագանք տալիս, եւ նորից եմ ասում, են բոլոր մարդիկ, ովքեր որ կփորձեն եւ ուզենան արդարացնել, թող իրենց վրա վերցնեն այն բաները, որոնք որ այդ երկու երիտասարդը իրենց թույլ են տվել, սկսած սպառնալիքից։ Օրեր առաջ Աբովյան քաղաքում երիտասարդ տղայի դանակահարեցին։ Մի տղան, ով որ դանակահարվեց, մահացավ, մյուս տղան իր կյանքը կործանեց եւ գնաց բանտ, գնա կդատվի եւ բան կանի։ Այսինքն ուզում հասկանամ, մենք ինչ հասարակություն ենք ուզում ձևավորենք, որտեղ որ իրար վիրավորելը, ստորացնելը եւ ռազմորկեկ անելը պետք է տեղ ունենան, ոչ, դրանով պետք է զբաղվեն իրավաբանները եւ զբաղվել են։ Շնորհակալություն։ Սիմոնյան, բայց այդ անկողին մտնելը, որ ասում եք, չեք կարծում, որ ամեն դեպքում դա սկսել է վարչապետի մակարդակով, երբ նա այդ քննարկումներն է արել։ Լսեք, ոչ, չի սկսվել դրանից, մեկ։ Երկրորդը, մի բան է, երբ որ դու ինչ որ խոսում ես անձնական կյանքի մասին հոգևորականի եւ ասում ես, որ ուղղակի նա խախտում է իր հոգևոր երդումը, եւ մեկ այլ բան է, երբ որ դու սկսում ես քննարկել որևիցե մեկի սեռական կյանքը։ Դա մեկ։ Երկրորդը, ես կրկնեցի, կարևոր, ամենակարևոր է խոսակցությունից զատ, էմոցիայից զատ, վիրավորանք եւ զրպարտությունից զատ կա քրեական բաղադրիչ, երբ որ դու մեկի սպառնում ես։ Խոսքը դրա մասին է։ Եվ նորից եմ ասում, այո, օրենքով բոլորը պատժվելու են, ովքեր որ խուլիգանություն կանեն, սպառնալիքներ կհնչեցնեն, հարգելի հյուրեր։ Ոչ մի զարմանալու բան չկա ու մի զարմացեք։ Մենք այլ հասարակարգ ենք ունենալու, մենք իրար չենք դանակահարելու, իրար չենք այդ տղաների պատմության պատճառը եղել է մեկը այդ քրեական ենթամշակույթով ապրելը, մեկը մյուսին ստորացնելը, եւ երբ որ մեկը մյուսին ստորացնում է, բանել, որոշում են իրանք հաշվեհարդար գտնեն, մեկը մյուսին վիրավորում է, դանակը վերցնում են, գնում են կանգառում իրար տեսնում են եւ դանակահարում են, այդ որ տենց վրդովում էիք բոլորդ։ Ասում էիք, որ էս ինչ դեպք է, հանցագործությունների շարքը մեծացել է եւ այլ եւ այլ։ Այս արդարացնելու հետևանք է։ Ես կոչ եմ անում բոլոր այն մարդկանց, ովքեր որ ենթարկվում են նման բաների, դիմեն իրավաբաններին։ Ես չի կարող չդիմել եւ դիմելու եմ եւ դիմել եմ, լավ եմ արել, բայց ինչ պետք է անել։ Սիմոնյան, Ձեր խնդիրն է։ Պատասխանել եմ, հարցից վերցրու։